Ձմռանը շատ են շները հաց ուտում, չափից շատ։ Ու քանի որ իրանց կերը վերջացել է, որոշեցի հարուստ պրոտեիններով այս տարբերակը կերակրեմ։ 7-րդ բանկեն եմ բացում, սիրելիներս, հեսա ձմռանը պետք է առողջ ուտեն, սկայի ճեճկեն էլ է, այն որ կանացի բաներ կա, չէ, շների մոտ, երբ որ աղջիկա տարին երկու անգամ լինում է, որոշել եմ զույգեմ, բայց ժամանակ չունեմ տանեմ աշխարհի ամենալավ բուլի հետ զույգեմ։ Երևան բուլիս։ Օй քորա։ Էսի լավ չեղավ, որ սենց եղավ։ Էս մեկ անեմ, մինչև էնի բացեմ։ Էս մեկ ինչ, էս էլ է հնդուշկի է, turkey։ Ինքը այնքան հարուստ է պրոտեիններով ու մաքուր, որ կարա մարդը առնի անկեղծ։ Ես անկեղծ եմ ասում, առնի ու ուտի։ Հոտը։ Օխ։ Ինքը շատ համով է, ուղղակի որ պսիխոլոգիչեսկի մտածում ես շան կերա, արդեն դու վնուշկա ես անում։ Ուխ։ Հեսա ջուր էլ ենք լցնում, եռման ջուր ենք լցնում մեջը, դառնում է ծիտիկ։ Եթե այս վիդեոն մինչև վերջ նայես, ուղարկի կենդանասեր շուն պահող ընկերներիդ ու ասա. «Օխ, էս ինչ համով է»։ Էս մեկը ոնց բացեմ, երեք տամ գլխին, հա։ Էս ոնց բացեմ։ Լիլո, մի հատ կտակ, թե զբաղված է Լիլոն։ Բացեցի, բացեցի։ Էս է 8-րդ բանկեն, հա։ Ջան։ Շոսի միս է, կյանքս, էս մեկն էլ է, էսի pork, pork է։ Pork-ը, ինչքան գիտեմ, բանը, խոզի հետ կապված է։ Լիլիթ քուրիկի որ խնդրենք, եռման ջուր կբերի։ Լուրջ։ Ապրես, կյանքս։ Լցնեմ։ Օ, մեզ զգուշ վրա չլցնեմ։ Զգիշ չէ։ Զգուշ։ Հերիք է ինձ։ Չէ, լավ լցրա մինչև վերջ։ Էսի տենց է։ Օխ։ Բուլղարիայում շաներին սենց է։ Մինչև վերջ։ Հա, լցրա, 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 հեսա։ Էսի բուլյոն է, էլի ջոգում ես։ Հա։ Հերիք է, այ հիմա հերիք է, շատ կդի։ Բուլյոնը, հեսա։ Ու սենց խառնում ենք, ժողովուրդ ջան, մինչև գնանք հետ Ջոլի խանութը, մի չորսը մեշոկ առնենք, հինգ մեշոկ։ Հայաստանի ամենաօգտակար, ճիշտ է, ինքը մի քիչ թանկանոց կեր է, այս Ջոլին, իրանց բրենդը շատ։